Աստծուց բան ստանալու համար պետք չի 27 հատ սար բարձրանաս, 25 հատ ճգնավորություն անես։ Քո բաժինը գիտես որն է, նոր կանգնեիր Տիրոջ առաջ։ Ինչ որ մի քայլ անես Տիրոջ համար, քո բաժինը, Հիսուսն ասում է, իմ բեռը թեթև է։ Ինքը չի ուզում մենք տանջվենք իր առաջ, որ մեզ մի բան տա։ Նորմալ չի քո երեխան գա ասի, պապ, պաղպաղակ կառնես, ասես դե գնա 15 օր կայարանում բեռ դատարկի, կգաս այդ պաղպաղակը կտամ, չէ։ Միանգամից գնում ես, չէ։ Հենց այն, որ արդեն երեխեդ եկել է մոտդ ու հարցնում է քեզ, մանավանդ որ մի քիչ խորամանկ երեխա է լինում, մի քիչ խորամանկ ձևով է հարցնում, ուրախանում ես, ուրախությունից ես տալի։ Աստված չի ուզում, որ մենք տառապենք, որ մի բան ստանանք։ Մեր բաժինը Տիրոջ մեջ այնքան քաղցր է, ինքը դառը չի։ Դու քո բաժինն ես անում, Աստված իրանը։ Մեր գործը մեր բաժինը անելն է։